Եթե հարցն արագ չլուծվի, թույլ տվեք կանխատեսել, որ դա կլինի ԵԱՏՄ-ի վերջի սկիզբը։ Փաշինյանը հայկական ապրանքների արտահանման մասին։ Հայաստանը և Իրանը քննարկում են էներգետիկ համագործակցության ընդլայնման հարցը։ Խուդաթյան։ Ադրբեջանը Ուկրաինային նվիրաբերել է մոտ 40 տոննա սարքավորում երկաթուղային գործունեությանն աջակցելու համար։ Արաղչին և Կալասը քննարկել են Պարսից ծոցում տիրող իրավիճակն ու պատերազմն Ուկրաինայում։ Իրանի սպառնալիքներից հետո Սիբիհան հեռախոսազրույց է ունեցել Արաղչիի հետ։ Միացյալ Նահանգները և Սաուդյան Արաբիան Իրաքում հարվածել են իրանամետ ուժերի։ Թրամփը դրական է գնահատել Սպիտակ տանը Զելենսկու և Նեթանյահուի հետ հանդիպումները։ Անօդաչու թռչող սարքերով հարձակում Ռյազանում, տարհանվել է Wildberries-ի լոգիստիկ կետը։ Հզոր երկրաշարժ Ճապոնիայի հարավում, մոտ 10 000 մարդ տարհանվել է։